Հայաստանի BioWay ակադեմիան շտապես նոր հնարավորություններ է ստեղծում տեղի մասնակիցների համար։ Այսօր գտնվում ենք ակադեմիայի կողմից կազմակերպված դասընթացին, որն անցկացնում է Եկատերինբուրգի ժամանած մեր հայրենակից Արթուր Սվարյանը։ Նա օգտագործում է պրոֆեսիոնալ վարսահարդարների համար նախատեսված կոնցեպտ բրենդի նյութերը։ Գեղեցկության ոլորտում Հայաստանի առաջատար ընկերություններից մեկը, BioWay-ն աչքի է ընկնում մեր շուկայում առանձնահատուկ մոտեցմամբ։ Ի տարբերություն այլ ընկերությունների, BioWay-ը ոչ միայն պարզապես ներմուծում է տարբեր ապրանքանիշների արտադրանք, այլև հատուկ ուշադրություն է դարձնում հայաստանյան մասնագետների պահանջներին։ Մանրակրկտորեն ուսումնասիրում է գին որակ հարաբերակցությունը և աշխատում է միայն այնպիսի բրենդների հետ, որոնք ունեն սեփական լաբորատորիաներ և գործարաններ։ Արդեն 10 տարուց ավել է, մենք ներմուծում ենք պրոֆեսիոնալ բրենդեր հատուկ վարսահարդարների համար և շատ խիստ ընտրություն ենք կատարում, թե ինչ չափորոշիչներ ունենա բրենդը, որակային և տեսականու առումով հարցումներ ենք կատարում մեր Հայաստանի մասնագետների շրջանակում և ինչ որ իրենց պահանջն է, նոր առարկություններ և այլն, այդ ամբողջը ներմուծում ենք։ Այսօր ներկայացնում ենք կոնցեպտ բրենդը և հրավիրել ենք Մոսկվայից ոճաբան Արթուր Սվարյանին, ով աշխատում է կոնցեպտ բրենդի Infinity շարքով։ Ունենք բավականին մեծ քանակի մասնակիցներ, վարսահարդարներ, ովքեր արդեն 10 տարուց ավել համագործակցում են BioWay ընկերության հետ և օգտվում են մեր ներմուծած բրենդերից։ Нам как компании очень повезло, что у нас такой замечательный партнёр это BioWay. Я думаю, что это лучший в Армении, в Ереване точно партнёр для совместного развития, и мы очень рады, что у нас получается делать такие праздники, проводить разные мероприятия и растить нашу общую прибыль. BioWay-ն ունի նաև իր սեփական ակադեմիան, որտեղ վարսահարդարներին անվճար դասավանդում են իրենց մասնագիտությանն ուղեկցող կարևոր հմտություններ, ինչպիսիք են բիզնես հոգեբանություն և էթիկա, վաճառքի արվեստ և այլ նրբություններ։ Այս համապարտակ մոտեցման արդյունքում BioWay-ի հետ համագործակցող վարսահարդարները գրանցում են ոչ միայն մասնագիտական, այլև ֆինանսական աճ։ Շատ-շատ հաճելի է, որ այսպես լավ դիմավորեցին ինձ, դա իմ համար շատ մեծ պատիվ է։ Հիմնականում Ռուսաստանի քաղաքներում անցկացնելուց հետո իհարկե անցկացնել հայրենիքում, դա շատ մեծ պատասխանատվություն է իմ համար։ Հուսով եմ, որ դա կլինի տարին մի քանի անգամ արդեն, որովհետև ես ինձ ավելի լավ եմ զգում իմ հայրենիքում։ Աշխարհում տարածված է AirTouch տեխնիկան, շատ նոր տեխնիկա է և շատ բոլորը սիրում են, որովհետև ունի շատ մեծ հնարավորություններ աշխատել բոլոր մազերի հետ։ Այսօրվա մեր թեման AirTouch-ը ավելի հետաքրքիր դարձնելն է, ավելի տեքստուրա ստանալը և ռիլիեֆ ստանալը մազերի վրա, որ չլինի շատ սահուն, չլինի միանման բոլորին, այլ ստանանք ավելի գեղեցիկ տեքստուրա մազերի վրա։ Ինձ համար կարևոր է տեխնիկան տեսնենք, ինչով տարբերվում, որովհետև ինքը արագ տեխնիկաներ է, շատ կարևոր է, որ արագ աշխատենք։ Քայլ մենք ամեն ինչ հասկանում ենք, ու դա մեզ համար շատ լավ է։ BioWay ընկերության հետ կարողանում ես աճել, ընկերությունը քեզ հնարավորություն են ձեռնում վերապատրաստվել Եվրոպայում, Ռուսաստանում։ Կազմակերպված է շատ բարձր մակարդակով, շատ գոհ եմ, որ մասնակցում եմ հիմա, ու իսկապես կորցնելու բան կունենա, եթե այսօր չմասնակցեի, ճիշտ ասած։ Խորտ կտամ բոլոր վարսահարդարներին անպայման մասնակցել նմանատիպ սեմինարների, մաստերկլասների, ինչքան հնարավոր է շատ։ Ես շատ-շատ հպարտանում եմ մեր հայ իմ կոլեգաներով, գիտեք ինչի համար, որովհետև մենք որ աշխատում ենք Ռուսաստանում, դա շատ հեշտ է մեզ համար, շատ մեծ փոփոխություն եմ տեսնում, հիմա շատ-շատ ազարկանում վարսավիրությունը հենց Հայաստանում, կոլորիստիկան Հայաստանում, գունավորումը, гунабанутюна. Нам очень нравится в Армении. Мы видим, как заинтересованы мастера, как мастерам нравится учиться, да, нравится узнавать что-то новое, и как высоко здесь развита бьюти-индустрия. Здесь безумно красивые женщины, у всех великолепные причины.
прически, мы рады, что мы часть этого. Վարսահարդարները շատ ոգևորված են եւ վստահելով մեր ընկերությանը ներկայ են, նաեւ տեսնելով Արտուրի աշխատանքները սոցցանցերում եկել են եւ սիրով ցանկանում են իրենց հետ տանել այդ գիտելիքները. Բիոուեյը ձեր հաջողության գրավականն է գեղեցկության ոլորտում։Դե ինչ սիրելի հետևորդներ, յուրաքանչյուր հնարավորություն մասնագիտական աճի համար պետք է օգտագործել։ Այսօրվա դասընթացն է լեցուներ հարց ու պատասխաններով, քննարկումներով եւ որ ամենակարևորն է փորձի փոխանակմամբ։ Դե ինչ, մինչ հանդիպում։